Երբ տնից ինձ դուրս էի շպրտում, մի վայրկյան անգամ ձեռքդ չդողաց։ Մի վայրկյան չմտածեցիր, ուր եմ գնալու, ինչ եմ անելու, ոնց եմ ապրելու։ Մեր հոր ու մոր մահից հետո ինձ հերում էր դարձար, բայց դրանից հետո ուղղակի ասեցիր, որ ես մեռած եմ քո համար։ Ինչի՞ համար։ Որ սիրել էի, ամեն վայրկյան մտածել եմ, որ կգաս ու կգտնես ինձ, որովհետև ուղեղումս չէր տեղավորում, որ այն ախպերը, որ հանուն ինձ ամեն ինչի պատրաստ է, ուղղակի հրաժարվեց ինձնից։ Հիշում էի ոնց քո երազանքի հետևից չգնացիր ու երազանքներիդ մասնագիտությունը չընտրեցիր, որ դու ինձ պահես, ոչ թե ինչ-որ բարեկամ։ Հիշում էի ու չէի հավատում, որ ասեցիր մեռած եմ քո համար։ Ասեցիր ու իրոք մոռացար իմ մասին։ Ինչի համար, Սաքո։ Էդ ինչ աններելի մեղք է։